Նայում ես դաչաներն ու տները, ամեն մեկի տներում, ամեն մի ննջասենյակում մի տուալետ է։ Իսկ այստեղ մեր շենքը մենք երանի ենք, ժամը 6-ից ժողովուրդը զարթնում են, որ հասցնեն տուալետ մտնեն։ 25 բնակիչ այդ մի տուալետը, այդ մի մոյկեն է, այդ մոյկի տակ էլ շոր են լվում, նասկ են լվում, կոշիկ են լվում, աման են լվանում։ Իսկ իշխանությունը անձամբ տեսել է այդ պատկերը։ Շատ է տեսել։ Այսքան որ նկարում են գցում են, իրանք ամեն օր տեսնում են։ Խոստումներ են տվել։ Ավինյան ասեց տարի ու կես համբերեք ժողովուրդ ձեզ բնակարաններով կապահովենք։ Իրա վերջի խոսքը եղել է այդ ու մենք տարի ու կես ոչ մի ձայն չենք անել, բայց արդեն երկրորդ տարին է լռանում։ Ուր մնաց, դաժե այդ զապիսները կա, իրա խոստումը, որ ինքը տալիս է։ Իսկ մի անգամ չի ցանկություն չունի 5 րոպեով այդ նույն ժողովրդին լսի։ Ընտրության ժամանակ եկավ, մեքենաները կտրամադրենք, ձեզ կբերեն ընտրության տեղերը, ամեն ինչ լավ է լինելու։ Լսեցինք, հավատացինք, գնացինք, ընտրեցինք, բայց այսօր փոշմանեցինք։ Մենք չմտածեցինք, որ այդ պարագայում էլ ենք խապված լինելու։ Ես ասում եմ, գործի գնալուց դուք տեսնեք, թե ինչ կռիվ է միջանցքում։ Մեկ ուզում է տուալետ մտնի, այն մի ասում է շուտ դուրս արի, ես լվացվում եմ, մեն ասում է իմ երեխեն է ուզում մտնի։ Արդեն հարևանությունը մեկը մեկին թշնամի են եղել տուալետի համար։ 92 թվին սնունդի հերթ էր, բայց այս 2025 թվին է տուալետի հերթ է։ Այդ տուալետը թող ինքը գա։ Ինչ մեզի սենց դուր է գալիս, մենք ամեն ինչից կտրվենք, գանք ինչի համար, սենց կանգնենք, ինչի համար։ Խաղահրապարակ են սարքում։ Մեզ պետք էր այդ խաղահրապարակը, թող ժողովրդին տուն տար։ Շաբաթ օրը հենց քաղաքապետարանի անձամբ աշխատողը Տիկին Սոնան, հենց ինքնա ներկա եղել, ինքնա նկարել, ինքնա տեսել, տնե տուն ա մտել, ինք իրա բերանով ասեց, որ ժողովուրդ ստեղ 5 րոպե անգամ մնալ անիմաստ է։ 5 րոպե։